Հայրս, այս երեխան խնդիր ունի, չեմ հասկանում ես ինչ խնդիր է, եկել եմ ինչ-որ բանով աջակցեմ։ Քուր ջան, կասեք ինչ խնդիր ունի։ Այո, գլոբալ զարգացման ծանր հապաղում, միկրոցեֆալիա, սպաստիկ տետրապարեզ, քաշի խիստ հապաղում, Արփին 3 տարեկան է, բայց ոնց տեսնում եք, այդպես էլ կա ինքը, ընդամենը 6 կիլոգրամ է, որը նաև արդեն շատ վտանգավոր է Արփիի կյանքի համար, ու պետքա Հայաստանում անհնարը հնարավորը արել են, ցավոք էլ ոչինչ չեն կարող անել եւ հիմա պետքա բուժումը շարունակենք ԱՄՆ-ում, Մինեսոտա նահանգի Ռոչեստեր քաղաքում, Մայո կլինիկայում, որը միայն հետազոտությունների արժեքը կազմում է 15 578 ԱՄՆ դոլար։ Դա միայն հետազոտության արժեքը, բուժումը արդեն կախված կլինի հետազոտություններից հետո։ Երեխան չի քայլում, չէ՞։ Չէ, չի քայլում, չի խոսում, անգամ հատուկ ինքը սնունդով է սնվում։ Քանի տարեկան է։ 3 տարեկան է։ Չէ, չէ, Արփի, չէ, այսպես ամբողջ օրը մեր գրկին է ինքը։ Ես էլ 6 բալիկ ունեմ ու այս մեկ սենյակի մեջ 6 բալիկով ապրում ենք։ Տեսեք։ Անունը ոնց էր։ Մայրա։ Այս 100 000 դրամը ձեզ եմ փոխանցում իմ կողմից։ Ձեր համարն ասեք, ովքեր ցանկություն ունենան, կզանգեն ձեզ կաջակցեն։ 094 11 66 73։ Ձեզանից է շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիք, եկաք, ձեր աչքով ամեն ինչ տեսաք։